Բարև ժողովուրդ ջան, դուք հիմա դիտում եք նախորդ շաբաթվա լավագույն 10 գոլերը, այսինքն top 10-ը, ինչպես եւ խոստացել էի, ես ընտրել եմ իմ գոլերից 10 գոլ, քանի որ էսի առաջի սերիանը կարելի ասել ամեն շաբաթ դուրս կգա կիրակի օրերը, կխնդրեմ լավագույն գոլը ըստ ձեզ գրեք կոմենտներում, ես անպայման հաշվի կառնեմ եւ սպասում եմ ձեր բոլորի կարծիքներին այս վիդեոյի հետ կապված։ Կկարդամ նաեւ ձեր բոլոր առաջարկությունները եւ հարցերը, եթե այդպիսիք լինեն։ Իսկ հիմա անցնենք վայելենք այս նախորդ շաբաթվա top 10 գոլերը, 1-1-ից բոմբ։ Ես դեռ նոր եմ սկսել FIFA 22 խաղալ, իմ համար այդքան էլ հեշտ չի խաղալը, դրա համար ես այդքան ուրախանում եմ ամեն գոլից, ինձ թվում է դուք էլ իմ հետ միասին անպայման լայքերը դրեք, մաքսիմալ լայքեր, մինչև 3-4000 լայք եկեք հասնենք, որ էսի ունենա մշտական բնույթ ամեն շաբաթ, որ գցենք դեմից էլ այսքան չխոսամ, էսի առաջիննա դրա համար, սյո անցանք մի անգամից գոլերին, գնաց։ Գնաց Ֆատին, Ֆատին հլը թուլը է, մենք Ֆատին առանք երրորդ սեզոնում, հիշում եք, երբ որ արդեն ուժեղացել էր ինքը որոշ, շապով գոլ, ժոնորելիստը սանասումներ, արա, օրիս շտանգա գոլ, արա, երկրորդ խաղը անդրդ մեջ գոլ է խփում, արա, Ադամա Տրաորե, արա, ես ի՞նչ տավարի ցավա, լիշ լավներ, օթից, արա, երկրորդ խաղն արդեն մորթում անգեր, Штангиц е мртав, ора. Меси не лендея, давай. Можно забивать. Давай. Джан. Не гол, а просто шедевр. Как любит всегда зелец Месси. Леду гол е на Экмят Кахац. И гол получился необычным. С очень близкого расстояния он решил перекинуть вратаря, и у него это получилось. Ха-ха-ха. Мура потиханенг. Депай стал центром внимания перед этим матчем. Что думаешь на этот счет, Константин? Радует этот игрок своей активностью. Лавна, але на его он цайл и тумара фатин до зума. Шот лавны! Аре синчарец фатин! И это очень серьезное преимущество уже в самом начале игры. Шот лавны, ара. Иска конец ворни побоялся, лестенай. Индивидуальные действия, отличная техника, все было сделано. Շատ լավն էր, Քրիստիանո Ռոնալդո արեստ է, նայեք ստեդ է, ուդարը որն է, գոլ, когда у Криштиану удар получается, среагировать практически невозможно. Вот вам пример. Хороший гол со штрафного, давайте смотреть еще раз. Тен хокнац, ара. Те хокнац, эль фатин, дыря амар чей хагаснум. Роналдика гнац. Най, ара. Какая техника, как он обращается с мячом, вы только посмотрите. И просто гол мечты. Катагац. Кахац гол, эль дук вайлек. Կատաղաց, ես սրանց սաղ թայմ կոդերը կգցեք, որ թոպ 10 գոլեր ենք անելու։ Սի առաջի խաղաղնա, որ խաղում եմ Հալանդով էլի, մտ հասկանամ ինքը վապշի ինչ ձևի խաղացողա։ Մտի Հալանդ, գնաց Հալանդը ազին-ազին։ Ուվ, արա, ջան, արա։ Достаточно скоростных футболистов в составе этой команды. Джонара. Эним сидят с голерит сер драмар сенс урахаться. Вор планкин капнум матнума. Эсэ дзэр халандара. Ора эси мамна сидят с голерит са жоу вор вор планкин капнум матнума. И конечно надо отметить. Ора эси чэрара. Арбитр зафиксировал фолнус. Месси забивать должен. Гол! Мессиов! Սահին անցավ խպեց, արա, տղա ես դու, արա, ճիշտ է Ռեալին ու Ռոնալդոին եմ սիրում, բայց տղա ես, արա, հլնայի քանի հոգու անցա, արա, տավարեցա վրատար, նայ, ես մեկը չկարացավ պայի արդեն,
Ջոգիր քանի հոգու անցար է։ Նա։ Պասերով, պասերով։ Գնաց Վինիսյուսը, քառակուսին է, չէ՞ պասը, գնաց։ Yeah! Ուրը սարև։ Օրը լավ է, օֆտո գոլաց մարա։ Օրը ի՞նչ գոլեր արա։ Հենց սկզբից։ Արա հենց սենց էլ լնելու է, արա Բենզեման կրելու է, արա վաղը։ Օրը ի՞նչ գոլ արեց, արա Անասուն, առաջի անգամ եմ խաղում, արա։ Նեշ է խոսքի սաղոր խաղացել եմ ձևերը գիտեմ։ Նայ արա, հլուստին ու յորո։ Բայց ի՞նչ ավտո գոլ որ։ Հլուստի։ Հա ինչա ձեռին կպավ նորմը, տա ավտո գոլ հաշվին։ Բենզեմայի տեղ Ալիսոն, նայ։ Լավնա, գնա։ Մատ վերջակետ դրեք, դավայելը։ Վերջակետ դրեք ես հանդիպմանը ու ապացուցեք ով պետք է լինի ֆինալում։ Չոնորո։ Ռոնալդոյը վածում է իարա, մյատ ուզում եմ խփեմ արա։ Արա ուզում է իարա ես մյատ մկրատ խփեի ու հենց Ռոնալդոյը ու հենց պոլու ֆինալին արա։ Չոնորո։ Վալվերդե, թեքվի ձախովը մյատ լավ պաստու։ Ուրը սարև, ես ի՞նչ գոլ էր արա։ Ջան արա գոլ։ Օրյան Ռեշֆորդ արա։ Ուրը արա։ Отличный навес у него получился. Еще раз на повторе давайте посмотрим. И в завершении все четко было. Здорово разобрался. Ջան արա։ Որիշ լավն էր, Վեյն Ռունի գոլից էր արա։ Վեյն Ռունի գոլից էր արա։ Սոլա Հակոբյանն է, նայ։ Լավն է, Սուարես։ Լուիս Սուարես։ Սուարես շտրաֆտոյ պատայ։ Ուրս սոլին դիստի չեր արա։ Որը Չելսի какой гол! Записывайте кандидата на лучший гол сезона. Երազիմ Օբամեյանգ հայրենի։ Արա ես մտավ թոփ 10-ի մեջ առաջի տեղ։ Այսօր մյատ էլ էր նույնից անում, չմտավ արա, հիշում եք։ Ռոնալդոն է զապասա, վերջում մտելու եմ մխի սաղիտ։ Հեչ որ չէ, եթե կրվենք էլ Գավիի մաման կա ու կա։